Եվ 2018 թվականին ժողովուրդը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ ստեղծեց ժողովրդավարականիշխանություն, ՀՀԿ-ն Սերսարքսյանի գլխավորությամբ առաջին իսկ օրվանից գոռում գոչում էր, որ Փաշինյանի կառավարությունը ճիշտ քաղաքավարություն չի վարում, ու դա կբերի պատերազմի, եւ այսպես օր ու գիշեր։ Բայց բացի այն, որ Փաշինյանը իր կառավարման առաջին իսկ օրից օրը 24 ժամյա թափանցիկ աշխատանքով անում էր եւ անում է ամեն բան, որպեսզի թալանված երկիրը ճաղճից դուրս բերի, կոռուպցիան եւ կաշառակերությունը արմատախիլ անի, նախկինների դրածոնեից ազատվի։ Միաժամանակ Փաշինյանի արտաքին քաղաքականությունը բաց եւ թափանցիկ լինելով, մենք տեսել ենք, թե միջազգային տարբեր ամբիոններում ինչ բարձր է պահել Հայաստանի անունը եւ հայ ժողովրդի արժանապատվությունը։ Ուստի այս ամենը տեսնելով եւ լսելով կարող ենք ըստ դրամաբանության հասկանալ, որ ՀՀԿ-ն հանձին Սերժ Սարգսյանի Արցախը վաճառել էին Ալիևին։ Բայց երբ անսպասելիորեն հանգամանքները 180 աստիճան փոխվեցին եւ տեղի ունեցավ մի հեղափոխական շարժում, որով էլ Սերժ Սարգսյանը հյուրընկալեց Աշոտյանին, ապա այլևս Սերժ Սարգսյանին մնում էր Հրանտ Բագրատյանների միջոցով Ալիևին մեսինջ ուղարկել, որ այլևս ՀՀԿ-ի ձեռքում ոչինչ չկա։ Իսկ մենք ներքին տականքներս, որ վաճառել էինք Արցախը, այժմ մաքսիմում կարող ենք Հայաստանի ներսում ընդվզումներ եւ պարակտումներ հրահրել, որով էլ հարգելի Ալիև, կարող ես հարցակվել եւ մեր անմիջական գեներալները եւ հրամանատարները եւս ներսից քեզ կօգնեն։ Նահանջի հրահանգ կտան, եւ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը անզոր կլինի քեզ 3 օրից ավել դիմակայել։ Այս ամենը Ալիևը հասկանալով, որ Հայաստանի ներքին տականքները իրեն կօգնեն, չհապաղեց եւ Արցախի դիմաց վճարված գումարն էլ յետ չպահանջեց։ Արդյունքում Հայաստանը հերոս տղերքի շնորհիվ եւ չվաճառված սպայական անձանց արդյունքում պատերազմեց 44 օր, այլ ոչ թե 3 օր։ Իսկ այն, որ Սերժ Լուկաշենկո աճուրդյան արքու վաճառքի բանակցություն էր գնում, դա ամենատհաս մարդուն էլ պարզ է դառնում, որ նման հարցի շուրջ եւ նման թեմայի շուրջ ձայնագրել խոսակցություն առնվազն պետք է Սերժի եւ Լուկաշենկոյի անվտանգության աշխատակիցների 80%-ը կալանավորված լինեին։ Քանզի անհնար է նման մարդկանց փակ հանդիպմանը ձայնագրող սարք լինել։ Ես կարծում եմ, որ դա Արցախը վաճառելուց հետո միտումնավոր նման զրույց է ձայնագրություն արվել, որպեսզի Սերժ Սարգսյանը հետագայում հարության համար ունենա ալիբի։ Մնացածը վելուցեք ինքներդ։